Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նյանտապանն է եւ փրկության ուղի հաղորդաշարը։ Եւ այսօր մենք զրուցելու ենք իրավաբան, իրավապաշտպան Գեղամ Սիմոնյանի հետ։ Բայց պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Այսօր մամուլի ասուլիսներ բոլորս գիտենք, հետևում ենք Նիկոլ Փաշինյանի եւ փորձենք անդրադառնալ որոշ թեզերի, որոշ հայտարարությունների, որը նա ցանկացավ ասուլիսի միջոցով հայտնել հասարակությանը։ Եվ այսպես սկսենք ամենաառաջինից։ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը համարում է Փաշինյանը Ռուսաստանի Դաշնությունն է, եւ հենց Ռուսաստանի Դաշնությունը պետք է կատարի այդ դետակատարումը։ Այն հարցին լրագրողի դա պատասխանելով այն հարցին, թե արդյոք Հայաստանն է ապահովելու Արցախի անվտանգությունը, արդյոք Հայաստանը շարունակում է մնալ Արցախի անվտանգության երաշխավորը, եւ նա ասաց. ինչու է ստորագրեցի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը, պարզ պատճառով, ընկալելով, որ այդ իրավիճակում Հայաստանը չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի անվտանգության լիարժեք երաշխավոր, հետեւաբար պետք է ստեղծել մի համակարգ, որը երաշխավորեն Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Շատ բարի, շատ վտանգավոր հիմնաթեզ է առաջ քաշվել, առայն որ Լեռնային Ղարաբաղի, տեսակ եզրույթն արդեն օգտագործվող եզրույթ է, Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը կարող է երաշխավորել բացառապես Ռուսաստանի Դաշնությունը, եւ նոյեմբերի 9-ը ստորագրվել է փաստացի ըստ ձեր հարցադրման կամ պատասխանի, այո, պատասխանի, որ նոյեմբերի 9-ը ստորագրվել է հենց հիմք ընդունելով այս հանգամանքը։ Հիմա տեսեք, հետարքիր իրավիճակ է առաջանում Հայաստանի Հանրապետությունը փաստացի սրանով հրաժարվում է Արցախի նկատմամբ ունեցած իր իրավունքներից ամբողջ ցավալով, եւ ոչ թե խոսքը գնում է նրա մասին, որ թե օրինակ Ռուսաստանի Դաշնությունը ինչքանով լավ կամ վատ երաշխավոր է։ Նույնիսկ ես այս հարցին չեմ էլ ուզում հատուկ առանձնանալ, այն հաշվառում, որ բազմիցս նշել ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը այս 44-օրյա պատերազմի շահառուներից մեկն էր հիմնական, եւ Թուրքիա հետ միասին նրանք ի վերջո կատարածեցին Լենին Քեմալով հայտնի ռուս-թուրքական պայմանագրով նախատեսված իրենց խնդիրները, եւ ուղղակի վերականգնեցին այն խախտված ստատուս քվոն, որը համազգային ջանքերով 90-ականներին հնարավոր էր, հա, հնարավոր դարձավ խախտել, այսինքն ազատագրել Հայաստանը պատկան Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը հանդիսացող տարածքները։ Այսինքն, ընդամենը, եթե սա այս շարժվենք այս դրամաբանությունից, ապա մենք հասկանում ենք, որ փաստացի պատասխանատվության առումով կամ երաշխավորի առումով Ռուսաստանի Դաշնությանը մատնանշելը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը փաստացի լիարժեքորեն իրեն դիրքավորում է որպես Սովետ-Հայաստանի իրավահաջորդ, որի բնականաբար, եթե այս դիրքավորումն ենք հաշվի առնում, ապա ինքը որևէ իրավունքներ Արցախի նկատմամբ չունի եւ չի էլ կարող ունենալ, եթե հաշվի առնենք, որ ինչպես նշվեց Լեռնային Ղարաբաղը, նկատեցինք, չէ՞, որ Լեռնային Ղարաբաղը ոչ թե Արցախը ըստ սովետական սահմանադրության եւ սովետական սահմանադրության գտնվում էր ինքնավար մարզը, գտնվում էր Ադրբեջանի վարչատարածքային սահմաններում, այսինքն այս ամրագրման փաստացի գործող ադմինիստրացիան, իսկ եթե ավելի ճիշտ, ապա օկուպացիոն ադմինիստրացիայի, օկուպացիոն ռեժիմի տեղական ադմինիստրացիան փաստացի արձանագրեց իր այդպիսի լինելու փաստը, որովհետև միայն օկուպացիոն ադմինիստրացիան կարող էր, հա, գործել ռուս-թուրքական շահերի ծիրում եւ իր կողմից նման դիրքավորման եղանակով ամրագրել դեռևս 1921 թվականին ռուսների եւ թուրքերի կողմից տարածաշրջանի բաժանման վերաբերյալ կնքված համաձայնագիրը։ Ի վերջո բազմիցս նշել ենք, որ նոյեմբերի 9-ը ինքը ընդամենը ռուս-թուրքական պայմանագրի, 21 թվականի Մոսկվայի պայմանագրի դրամաբանական շարունակությունը, եւ այսօր փաստացի դա արդեն արձանագրվեց որպես փաստ, այսինքն օկուպացիոն ռեժիմի տեղական ադմինիստրացիան ընդունեց, որ իրենց գործողությունները փաստացի բխել են այս տրամաբանությունից, այսինքն տարածաշրջանը պետք է հանձնվի
սկզբում ռուսական, այսինքն վերականգնվի խախտված ստատուս քվոն, վերականգնվի ստատուս քվոն եւ հանձնվի ռուսական տիրապետությանը, իսկ չմոռանանք, որ միաժամանակ ռուս-թուրքական տիրապետությունը, եթե հաշվի առնենք, որ ակնայում գործող ռուս-թուրքական համատեղ, հա, այդ դիտորդական առաքելությունը, եթե հաշվի առնենք, ապա միաժամանակ ռուս-թուրքական վերահսկողությունը ուղղակի ռուսական այսպես կոչված խաղապահների արկայության առայժմ, հա, դեռևս այնտեղ տեղակայված խաղապահների, այսպես կոչված խաղապահների արկայության պայմաններում դեռևս ավելի շատ ռուսական, քան թուրքական, սակայն այս ավելի շատ է հարաբերական է, որովհետև գործընթացները, որոնք տարվում են, ի վերջո պետք է հասցնեն եւ այն հանգրվանին, երբ ռուսական ներկայությունը տարածաշրջանում արդեն տեսնում ենք նվազում է եւ ինչ որ մի պահից ֆիզիկապես դադարելու է, որպես այդպեսին ռուսները դուրս են գալու տարածաշրջանից, եւ փոխարենը Հայաստանի նկատմամբ, այսպես ասած, մանդատը փոխանցվելու է Թուրքիային, սակայն Թուրքիան այս պայմաններում մանդատը եղած ստեղծված պայմաններում քան դեռ կապիտուլյացիոն կամ ակտը, սակայն որին այսպես հա որը ներկայացվում է որպես խաղաղության պայմանագիր, քան դեռ ստորագրված չէ, Թուրքիան դեռևս չի կարող ստանձնել, այսպես ասած, մանդատը, այդ ուստի Ռուսաստանը ամեն ինչ անելու է եւ անում է, տեսնում ենք արդեն, հա, իր դերածոյի խոսքից արդեն, որ ամեն ինչ անում է, որպեսզի վերջնականապես ամրագրվի 29840 կիլոմետր տարածքով Սովետահայաստանի կարգավիճակը, ամրագրվեն այդ սահմանները եւ նոր միայն դրանից հետո հնարավոր դառնա արդեն, եթե կոպիտ ասենք, հանգիստ խղճով դուրս գալ տարածաշրջանից եւ քեսը հանձնել Թուրքիային, այսինքն մանդատը հանձնել Թուրքիային։ Ուղղակի սա շատ պարզ պրագմատիկ հաշվարկ է Ռուսաստանի համար, որովհետեւ իրենք քաշ գիտակցում են, որ եթե հանկարծ տարածաշրջանից դուրս գալու դեպքում, եթե հանկարծ իրենք վաղը դուրս գան տարածաշրջանից, ապա տարածաշրջանի նկատմամբ վերահսկողությունը, գլոբալ մեծ գլոբալ համակարգի մասին խոսքը, վերահսկողությունը կանցնի արևմուտքին, իսկ Հայաստանի Հանրապետությունը ձեռք կբերի ինքնիշխանություն, ինչը իրենց համար մի անընդունելի զարգացում է, որովհետև նման զարգացման պարագայում ռուսական կայսրությունը որպես այդպիսին ընդհանրապես վերականգնվելու որևէ հեռանկար այլևս չի ունենա, այսինքն այստեղ պարզ հասարակ գործընթացների գործընթացներ են, որոնց սպասարկման գործը հանձնվածը տեղական ադմինիստրացիային։ Այսինքն, ձեր ասածով ստացվում է, նորից հիշենք եւ հիշենք նաեւ մեկ այս հայտարարությունը, այսօր Փաշինյանը ասաց, ՀԱՊԿ-ը կամ ԱԹԱԿ-ը հեռանում է Հայաստանից եւ դա մեզ անհանգստացնում է։ Ուրեմն սա ֆիքսում ենք, որ ՀԱՊԿ-ը հեռանում է, դուք ասացիք, որ իր ձեռքով այդ ստորագրելով, երբ որ Փաշինյանը ասաց, որ այդ իրավիճակում ընկալեցի, որ Հայաստանը չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի անվտանգության լիարժեք երաշխավոր, հետևաբար պետք է ստեղծել մի համակարգ, որը երաշխավորի Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը, ուրեմն այդ համակարգը, այլ հարց է, ստեղծվել է անվտանգությունը թե չէ, հետո կքննարկենք, թե ինչու չի ստեղծվել այդ անվտանգությունը, ստացվում է, որ իր ձեռքով նա այդ անվտանգության երաշխավորությունը, իսկ դուք ավելին եք ասում, դուք ասում եք Լեռնային Ղարաբաղը հանձնում է ռուս-թուրքական վերահսկողությանը, Ռուսաստանը ՀԱՊԿ-ով, եթե մենք տեսանք, դուք դե ՀԱՊԿ-ը այսօրվա ինֆորմացիա է, ՀԱՊԿ-ով թե ոչ ՀԱՊԿ-ով, չգիտենք ՀԱՊԿ-ը ստեղ եղել է թե չէ, դուրս է գալիս, ստացվում է, որ հիմա տեղի է ունենում հանձնում թուրքական կողմի, հանձնման ընդունման գործընթաց, եթե կոպիտ ձևակերպում, հա, որթագրենք, ապա հանձնման ընդունման գործընթաց է իրականանում ըստ էության, այսինքն գործող ադմինիստրացիան քաշ գիտակցելով, որ արևմուտքը թույլ չի տալիս այսօր իրեն եւ իր կուրատորներին կամ այստեղ նշանակողներին ավարտին հասնել հանձնման ընդունման գործընթացը, ձևականորեն խնդիրը տեղափոխում է Ադրբեջանի տիրույթ, իբր ներկայացնելով այն, որ մենք պատրաստ ենք ստորագրել պայմանագիր խաղաղության, որը որ ենթադրաբար, չի ասում իհարկե, բայց ենթադրաբար պետք է օրինակ գոնե նվազագույնը հաշվի առնի, տեսեք ստատուսը իջեցնում են Արցախը հայության կարգավիճակը կամ որոշակի երաշխիքներ դարձավ Արցախահայությանը, ըստ էության սա մանիպուլատիվ գործիք է կամ մանիպուլատիվ միջոց է, որի միջոցով քողարկվում է հիմնական նպատակը, ինչպես ասացի, հիմնական նպատակը հանձնման ընդունման գործընթացի ավարտն է, եւ հետեւաբար որևէ սցենարում, որտեղ
Արցախը կարող է մնալ Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, կամ ասենք օրինակ նույնիսկ այսպես ասած պայմանական ասած կեղծ օրակարգ հանկարծ իրականություն դառնա իդեմս Արցախի Հանրապետության սուբյեկտացման, գործնականում ընդհանրապես բացառվում է, այսինքն հանձնման ընդունման գործընթացի ժամանակ ընդամենը մեկ խնդիր պետք է լուծվի. Հայաստանը պետք է հրաժարվի իրավունքներից, Արցախի նկատմամբ ունեցած իրավունքներից, պետք է հրաժարվի Նախիջևանից, պետք է հրաժարվի Հարևմտյան Հայաստանի նկատմամբ ունեցած իր իրավունքներից, և այս հրաժարումը պետք է ամրագրվի այսպես կոչված խաղաղության պայմանագրով, որը ի տարբերություն գործող ադմինիստրացիայի ադրբեջանցիկ ուղիղ նշում են, Ալիևը ինքը ուղիղ նշում է որպես կապիտուլյացիոն ակտ։ Եվ չմոռանանք, որ այս հարցազրույցին նախորդել էր Հիքմետ Հաջիևի խորհրդականի, Ալիևի խորհրդականի ուրեմն հարցազրույցը, որտեղ ինքը ևս պնդել էր, որ իրենք խաղաղության պայմանագիր ասելով բացառապես հասկանում են Հայաստանի Հանրապետության կողմից ստորագրվելի կապիտուլյացիոն ակտը, որը պետք է վստահաբար հաշվառի այս բոլոր պայմանները, այսինքն Հայաստանի Հանրապետության կողմից իր դիտխոսից իր տարածքների նկատմամբ հրաժարվելու փաստը։ Միայն այս պարագայում է, որ Ռուսաստանին կհաջողվի դուրս գալուց առաջ, Հայաստանը պայմանականորեն ասած հանձնել ապահով ձեռքեր, ի նկատի ունեմ Թուրքիային։ Այսինքն Թուրքիան ինքը այս պայմաններում, տեսեք, քանի դեռ Հայաստանը դեռևս դե յուրե շարունակում է կրել դիտխոսը իր պետականապատկան տարածքների նկատմամբ, և քանի դեռ պահպանված են հայկական իրավունքները, Թուրքիան չի կարող տարածաշրջան մուտք գործել և ստանձնել իրեն այսպես ասած հանձնվող մանդատը։ Ուստի Ռուսաստանը խնդիր ունի օր առաջ արագացնելով պրոցեսները, որովհետև հասկանում ենք, որ տարածաշրջանից նրանց դուրս գալու ժամանակը հաշված է, և իրենք դա շատ լավ գիտեն, և դրան է վերաբերում նաև այսպես կոչված հապքն է դուրս գալիս, և ոչ թե մենք ենք հապտից դուրս գալիս հայտնի ես, հա, նոր ձերնչեցրած արտահայտությունը տեղական ադմինիստրացիայի ղեկավարի, սա ինքնին վկայությունն է, որ այո, Ռուսաստանը օր առաջ դուրս գալու խնդիր ունի տարածաշրջանից, և տարածաշրջանը Թուրքիային հանձնելու խնդիր ունի ևս։ Այդ մասին Փաշինյանը չգիտի, երբ ասում են Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դաշնակցությունը։ Իհարկե գիտի։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը թուրքերն են։ Տեսեք, իշքան էլ տարօրինակ չի, ինչի, այո, հիմա տեսեք, քողարկված կամ միջնորդավորված, եթե ասում են, օրինակ, եթե ասում է, որ Լեռնային Ղարաբաղի երաշխավոր անվտանգության Ռուսաստանի Դաշնությունն է, ապա եթե մի քիչ առաջ գնանք, այսինքն մի քիչ տեսանելի հորիզոնից մի քիչ այն կողմ անցնենք, մենք տեսնելու ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը դուրս է գալիս տարածաշրջանից, և իր մանդատը կամ այդ կարգավիճակը ավտոմատ փոխանցվում է Թուրքիային։ Եթե հաշվի առնենք, որ նույն Թուրքիան 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո թուրքերի հետ, ռուսների հետ հավասար ակնայում արդեն իսկ ունի դիտորդական առաքելություն, և ռեգիոնի կամ Հայաստանի ռեգիոնի չէ, այստեղ կարելի ավելի նեղ ասել, որովհետև Հայաստանի Հանրապետության նկատմամբ մանդատի ստանձնման գործընթացը ենթադրում է, որ անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դուրս գալուց հետո կդառնա Թուրքիան։ Այսինքն այստեղ չեմ կարծում, որ պետք է շատ խորը տենց վերլուծություններ անել կամ բազմաթիվ այլ փաստարկներ բերել, որպեսզի դուրս գալես պարզ եզրահանգմանը։ Այսինքն այլընտրանք Ռուսաստանին այլընտրանք այսօր գործող ադմինիստրացիան որպես այլընտրանք տեսնում է Թուրքիային։ Խնդիրը այլ բան է, Թուրքիան ինքը պատրաստ է արդյոք դա այդ մանդատը վերցնելու, թե ոչ, որովհետև եթե հաշվի առնենք, սա ընդամենը այսպես ասած տեղական ադմինիստրացիայի և կրեմլյան օկուպացիոն ռեժիմի ցանկություններն են, իսկ արդյոք Թուրքիան կարողանա այնքան ինքնուրույն գործել, որ ի վերջո ստանձնի այդ մանդատը, եթե հաշվի առնենք, որ Արևմուտքը արդեն միանշանակ կերպով դիրքավորվել է տարածաշրջան մուտ գործելու համար, և ինքն է հիմնական, այսինքն եթե Արևմուտքը ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը դեմս Ֆրանսիայի, և ես վերջերս նաև դրան ավելացած Գերմանիայի, որի կարգավիճակը, տարածաշրջանային կարգավիճակը բավականին զգալի մեծացել է, ապա մենք տեսնում ենք, որ Արևմուտքը Փաշինյանների և Պուտինների այս տեսլականը չեն կիսում, և եթե հաշվի առնենք, որ Թուրքիան այսօր չի գտնվում այն վիճակում, որ կարողանա
հաշվի չառնել արևմուտքի դերակատարությունը տարածաշրջանում եւ նպատակները տարածաշրջանում, ապա այստեղ շատ բարդ խնդիր է առաջանում գործող ադմինիստրացիայի եւ օկուպացիոն ռեժիմի համար, որովհետեւ հանձնում ընդհանձնման ընդունման գործընթացի համար առաջեշտ է ընդունող կողմը։ Իսկ այստեղ ընդունող կողմի հետ կապված խնդիրներ կան, դրա համար գործիք է դառնում հենց ինքը Ալիևը, այսինքն տրիգերներից մեկը գործընթացը զարգացնելու։ Հեշտ եթե հաշվառենք այս վերջին շրջանում Լեռնային Ղարաբաղում հայտնի սպանությունը, մեր ոստիկանների սպանությունը, այնտեղ պարբերաբար արդեն ակտիվացող ռազմական փաստացի գործընթացները, մենք հասկանում ենք, որ շահառուները, շահառուն Մոսկվան որպես բացառիկ շահառու այս պահին իր տարածաշրջանային մյուս գործիքի միջոցով, Ադրբեջանի միջոցով փորձում են արհեստականորեն արագացնել պրոցեսները, որպիսի տեղի ունենա այդ տրանսֆերը։ Հակառակ պարագայում Թուրքիան չի ընդունելու կիսատ թողած աշխատանքը, որովհետև կիսատ թողած աշխատանքը դա հսկայական խնդիրների կծիկ է, որը այսօր Թուրքիայի համար բարդագույն մի խնդիրների կծիկ է, որը որ դժվար թե կարողանա այսօր իրականացնել կամ լուծել։ Հիմա նայում ենք զուգահեռ։ Դուք ասեք Ալիևի, հիմա Ալիևի գործելու ժամանակն է, Ալիևն էլ գործում է, մենք տեսնում ենք երկու ուղղություններով։ Մեկը դա խաղաղության պայմանագիրն է, հիմա ես կմեջբերեմ, թե ինչ ասաց Փաշինյանը այդ պայմանագրի մասին, և երկրորդը մենք գիտենք այդ էներգետիկ խարտիա կոչվածի հարցը, որի մասին այսօր կխոսենք։ Ուրեմն առաջինը, խաղաղության պայմանագիր։ Փաշինյանը իլուր մեզ բոլորիս ասաց հետևյալը. Ադրբեջանը խաղաղության պայմանագրի օգրությամբ փորձում է տարածաշրջանային պահանջներ կամ պահանջներ ձևավորել Հայաստանի դեմ, ինչը մեզ համար կարմիր գիծ է, առաջինը դա է, և Ադրբեջանն իր առաջարկներով փորձում է մանդատ ստանալ, այդ թվում Հայաստանի ստորագրությամբ, որպեսի Ղարաբաղում անցկացնի ցեղասպանություն, և այսպես Ադրբեջանի խաղաղության պայմանագիրը ըստ Փաշինյանի նոր հավակնությունները, նոր չէ, մեզ համար շատ հայտնի հավակնությունների ամրագրում է Հայաստանի տարածքում, և ինչպես մի քիչ առաջ էլ ասեցինք, որ Հայաստանը ոչ մի կապ չունենա Արցախի հետ և ստորագրի իր հետ քաշվելը Արցախից։ Սա մի ուղղությունն է, եկեք սա քննարկենք, ստեղ ինչ հաջողություններ կարող է ունենալ Ալիևը, և երկրորդը ես հիշատակեցի էներգետիկ խարտիան, որի մասին երկրորդ փուլով կխոսենք։ Շատ բարի, տեսեք, տարօրինակ է, չէ՞, հնչում, երբ միաժամանակ երկու արձանագրում է, տեսեք, արձանագրում համար մեկ, որ խաղաղության պայմանագրի արդյունքում Ադրբեջանը, չէ, ինչպես հարցից է բխում կամ դրա պատասխանից, Ադրբեջանը փաստացի իրավունքներ է ստանում։ Հիմա փորձում ստանալ, հլո։ Փորձում ստանալ, այսինքն փորձում է ստանալ իրավունքներ, որոնց արկայության պայմաններում Հայաստանը որպես պետություն ըստ էության դադարում է լինել, քանի որ ինքնիշխանությունը կորցրած պետություն այլևս պետություն չէ։ Շատ ներերություն փակագծերում անգամ նշենք, որ այդ 29800-ին էլ է Փաստորեն Փաշինյանը ասում, որ երբ որ ասում էր 29800-ը պաշտպանենք, այսօրվա այդ հայտարարությունը նշանակում է, որ դա էլ չի կարողանալու պաշտպանել անգամ։ Ինչն էլ գալիս է հաստատելու բազմաթիվ անգամ, հա, մեր առաջ քաշած այն սկզբունքը կամ այն համոզմունքը, որ Հայաստանի Հանրապետության 29,840 կիլոմետր տարածքով ամրագրումը առաջին հայացքից է թվում, հա, որ դա այդպես հեշտ իրականացվող գործընթաց է, դա իրականում խնդիրը ուրիշ տեղ է, ինքը ներկայացնում է, ավելի ճիշտ այսպես կարելի ասել, ներկայացնում է, որ այդ գործընթացը իրականում շատ դժվար է, ես մեծ ջանքեր եմ գործադրելու, որպեսի ամրագրեմ գոնե 29,840 կիլոմետրը, որպեսի հասարակությանը ներկայացվի դրա այլընտրանքի բացակայությունը, այսինքն այստեղ մանիպուլատիվ գործիքակազմ է օգտագործում, որովհետև 29,840 կիլոմետր Հայաստանը, դա այն պլան մաքսիմումն է, որը հնարավոր է Ռուսաստանի համար իրականացնել, որովհետև այլ, օրինակ, տեսեք, այստեղ շրջանառվեց Ադրբեջանի կողմից շրջանառվում է արևմտյան Զանգեզուր կոչված կոնցեպտը, Սևանա Գյոգչա կոնցեպտը, Իրևան կոնցեպտը եւ այլն, այսինքն ամբողջ արևելյան Հայաստանը, եթե պայմանական այսպես բաժանենք, ներկայացվում է որպես արևմտյան Ադրբեջան, ներառել Երևանը։ Հիմա այս համատեքստում
administrația sa ներկայացնում է որպես մի բացառիկ ձեռքբերում, եթե օրինակ 29840 կիլոմետր տարածքով Հայաստանի Հանրապետության ճանաչման փաստը տեղի ունենա, ապա սա բացառիկ մի ձեռքբերում է, եւ մենք սա կհամարենք որպես դիվանագիտական հաղթանակ, այսինքն Արցախից հրաժարվելը, Նախիջևանից հրաժարվելը, ազգային ու պետական ինքնիշխանությունից հրաժարվելը, իրավունքներից հրաժարվելը ներկայացում է որպես բացառիկ ձեռքբերում։ Մեր հասարակությունը կարծում եմ պետք է շատ այստեղ շատ խոհեմ գտնվի, շատ զգոն լինի եւ չտրվի այս մանիպուլյացի որակարգին եւ քաշ գիտակցի, որ եթե իսկապես, հա, տեղի ունենա այդ փաստը, այսինքն ինչպես ադմինիստրացիայի ղեկավարն է ասում, ես պատրաստ եմ նույնիսկ 3, պատրաստ էի նույնիսկ 3 ստորագրել այդ փաստաթուղթը, եթե Ադրբեջանը համաձայն լիներ, այստեղ եթե Ադրբեջանը համաձայն լիներ, էլի այդ մանիպուլյատիվ գործիքակազմի կիրառման մասին, այսինքն Ադրբեջանը համաձայն է եւ չի կարող համաձայն չլնել Մոսկվայի առաջարկին 29840 կիլոմետր տարածքով Հայաստանը գծելուն, սահմանները գծելուն եւ սահմանազատելուն, սակայն Ադրբեջանը եւս ի վիճակի չէ դա անելու, որովհետեւ Ադրբեջանին ուղղակի դա թույլ չի տրվում արևմուտքի կողմից, եթե հաշվի առնենք այս վերջերս Շոլցի, հա, ոչ երկիմաստ ձևակերպումը Լեռնային Ղարաբաղի եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ, եւ դրանից առաջ Մակրոնի արած ձևակերպումը, ըստ որի տարածաշրջանում անկայունության հիմնական անկանոնությունը հիմնական մցնողը Ռուսաստանի Դաշնությունն է, հետևաբար վերջինս չի կարող հանդիսանալ կայունության կամ խաղաղության կամ նույն Արցախի ժողովրդի, ինչպես իրենք են ներկայացնում, նկատեմ ռուսներն ու թուրքերը, մեր արցախահայության, մեր քաղաքացիների անվտանգության երաշխավոր, այսինքն արևմուտքը այս մառումով հստակ սահմանները գծել է, կարմիր գծերը քաշել է, ուստի սա էլ է մանիպուլյատիվ, երբ ասում է, որ Ալիևը չի համաձայնվում իբր թե Հայաստանի ներկայացված առաջարկով պայմանագիրը ստորագրելուն, նման բան ուղղակի բացառվում է, որ տեղի ունենա ընդհանրապես բնության մեջ, դա ապրիորի հերթական մանիպուլյատիվ օրակարգն է, կեղծ օրակարգն է, որը նետվում է հասարակություն, որովհետև Ալիևը ինքը գործոն չէ, Ալիևը ինքը ռուս-թուրքական համաձայնության արդյունքում կիրառվող գործիք է։ Ինչին է պատրաստում Փաշինյանը ժողովրդին։ Փաշինյանը պատրաստում է այդ նույն խաղաղության կամ, ինչպես ավելի ճիշտ, եթե անունը դնենք, ապա կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրմանը եւ վավերացմանը, այդ իսկ Թուրքիայի կողմից, եթե դա այլ անվանում ելունի, Թուրքիայի կողմից առաջարկվող մեծ մետաքսի ճանապարհի միջին միջանցք տրամաբանությանը կամ այսպես կոչված հայկական խաշմերուկ տրամաբանությանը, որտեղ Հայաստանը դադարում է լինել ինքնիշխան սուբյեկտ, Հայաստանը դառնում է տարածք, որի մարմնի վրայով ձևավորվելու է ռուս-թուրքական ապագա, հա, փոխհարաբերությունների հարթակը։ Հիմա եթե օրինակ Թուրքիան այս խնդիրը ձևակերպում էր որպես մեծ մետաքսի ճանապարհի միջին միջանցք եւ այդ համատեքստում օգտագործվում էր հայկական խաչմերուկ եզրը, դեռ կար ակնկալիք, որ արևմուտքը մի գուցե եւ թույլ տա, որպեսի Հայաստանում գործող օկուպացիոն ռեժիմի ադմինիստրացիան դա ստորագրի, բայց ինչպես ասացի, Թուրքիան այսօր խնդիրներ ունի եւ այդ խնդիրները, եթե հիշենք, այս արտահայտությունը շատ ավելի վաղ է արվել եւ իրավիճակային առումով, հա, ավելի տեսանելի էր Թուրքիայի համար սպասարկել, հա, այդ մեծ մետաքսի միջանցքի փոքր միջանցքը կամ հայկական խաչմերուկը կամ մանդատը սպասարկել, որը պետք է Ռուսաստանը իրեն փոխանցի, ապա այսօր Թուրքիայի համար դա խնդիր է, որովհետեւ ինքը քաջ գիտակցում է, որ Ալիևը եւ Ալիևները, Փաշինյանները, Պուտինները արդեն, հա, նախատեսել են պատրաստել քեյս, պատրաստել են քեյսը, որը պետք է ինքը վերցնի, բայց դեռ դա չեն ավարտել։ Եվ քանի եւ չեն ավարտելու, որովհետեւ արևմուտքը դա ուղղակի թույլ չի տալու, որովհետեւ Արցախյան հակամարտությունը արևմուտքի ընկալմամբ, եւ շուտով մենք դա կտեսնենք, հայկական ընդլայնված հարցի համատեքստում է դիտարկվում եւ չի կարող առանձին դիտարկվել որպես հետ սովետական շրջանում ձևավորված ինչ-որ լոկալ տարածքային խնդիր։ Սա մեծ միջին արևելք տարածաշրջանի, ներառյալ Իրան, Հայաստան, Թուրքիա, Վրաստան, այդ թվում նաև Ադրբեջանը այն տարածքով, որը հիմա կա, եւ դրանից ճյուղավորվող բոլոր այդ, հա, հիմնական ճանապարհները եւ հանգույցների վերաբերյալ է, այսինքն մինչեւ արևմուտքը այստեղ իր ստրատեգիական խնդիրները չլուծի, որովե հարց առանձին վերցրված, առանց իրենց
մասնակցության լուծվել չի կարող, այսինքն ցանկացած լոկալիզացիա, ցանկացած արձի լոկալիզացիան հակասության մեջ է մտնում արևմուտքի գլոբալ կամ գլոկալ շահերի հետ։ Եվ այստեղ է կարևոր, որ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ գիտակցենք մեր դերը եւ նշանակությունը եւ հասկանանք, որ եթե մենք թույլ տանք ռուս-թուրքական պայմանագրի տրամաբանությունից բխող գործընթացները հասցնել իրենց ավարտի, ապա մենք կդադարենք լինել որպես պետություն։ Եվ հիմա այս համատեքստում տեսեք, շատ հետաքրքիր տեղտակացվում է նաև, հա, ձերի շտակած էներգետիկ խարտիայի տրամաբանությունը։ Տեսեք, զուգահեռ դա մի process է, որը այսպես թաքցվել է մեր հանրությունից։ Եթե կհիշեք, շատ մեծ չափով ռոպագանդվեց մակում Հայաստանի կողմից այսպես ճակերտների մեջ, այսպես կոչված հաղթանակը ի նկատի ունենք Լաչինի շրջափակման վերաբերյալ Մակի դատարանի կողմից կիրառված ժամանակավոր միջոցը, բայց այս գործընթացը, որը մեկնարկել է, ընդհանրապես լուսանցք է մղվել եւ տպավոր, եւ եթե սրա մասին օրինակ առաջինը չբարձրաձայներ ազգային ժողովրդավարական Բևեռի քաղաքական խորհրդի անդամ Արա Պապյանը, վստահաբար Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը սրա մասին չէր խոսելու։ Եվ այդ ընդհանրապես այդ խոսակցությունը ձևավորվեց այդ տեղեկատվության վերաբերյալ լրատվողի լրատվամիջոցներից մեկի, հիմա չեմ հիշում ո՞ր լրատվամիջոցի հարցից։ Եվ պատասխանը այստեղ ֆանտաստիկ էր, ըստ իս, չգիտեմ, իր աբսուրդի տեսանկյունից, աբսուրդայինության տեսանկյունից։ Հարցադրումը հետևյալն էր. արդյոք այս վտանգներ չի ստեղծում այս գործընթաց Ադրբեջանի կողմից նախաձեռնած Հայաստանի համար։ Պատասխանը հետևյալն էր. Ես ցավում եմ, որ նման գործընթաց նախաձեռնվել է, եւ դրանով կարծեմ եզրափակվեց այդ նյութի քննարկումը։ Միջդեռ պետք էր ասել, որ այդ գործընթացը ինքը բխել է նույն ՄԱԿ-ի դատարանում Հայաստանի կողմից, Հայաստանի դիրքավորումից։ Ես, եթե հիշում եք, քանի անգամ նշել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ի դատարանում փաստացի այդ հայելային Ադրբեջանի հայցից պաշտպանվելու շրջանակներում Հայաստանը դիրքավորել էր որպես Սովետահայաստանի իրավահաջորդ, հետևաբար հրաժարվել էր, օրինակ, հայաստանապատկան կամ պետականապատկման այն 7 շրջաններից եւ Արցախից ընդհանրապես, այսինքն դա արդեն իսկ դիտարկելով որպես Ադրբեջանի մաս, այսինքն իրավական գործընթացի շրջանակներում մեր ճշնամուն տրվել է արդեն փաստ, որը նախադատելի նշանակություն է ունենալու մնացած այլ իրավական գործընթացներում, եւ Ադրբեջանը շատ այստեղ պետք է արժանին մատուցել նրանց թիմին, իրավական եւ քաղաքական։ Ես վստահ եմ, որ դա իրենց նախաձեռնությունը չի, այնտեղ ուրիշ ակնարկներ են երևում, եթե մի օր առանձին դրա մասին էլ խոսենք, ուրիշ այլ պետության կամ այլ ուժի ակնարկներ են երևում, որը Իսրայելի մասին եք խոսում, որը այո, այո, Իսրայելի, ես այստեղ տեսնում, այո, ես այստեղ տեսնում եմ այս խորամանկ եւ բավականին շատ ճկուն դիվանագիտական, քաղաքական եւ իրավական ես քայլի հետևում տեսնում եմ հրեա խորհրդականների, հա, ակտիվ մասնակցությունը, որովհետև ես չեմ ուզում թերագնահատեմ մեր ճշնամուն, բայց եթե Թուրքիայի պարագայում միգուցե իրենք իզորու են նման մակարդակի խաղ գեներացնել, ապա Ադրբեջանի դեպքում, բացառակելիպես այլ է։ Դրանք ի վերջո Քեմալի, Նյոնյու իրավահաջորդներն ու ժառանգներն են, նրանք, ասենք, մտածում են լրիվ այլ պարադիգմի մեջ եւ ավելի երկար են մտածում։ Ադրբեջանի պարագայում դա քիչ հավանական է։ Հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Ընդամենը այդ չակերտավոր հաղթանակից հետո, երբ Ադրբեջանը իմիջելով մեր մի անգամ եւս անգամ ասել են, որ մեր հասարակությունը նույնիսկ չնկատեց, որ Ադրբեջանը առանձնապես չտխրեց այդ իրողությունից, որ իրենց վերաբերյալ փաստացի, հա, ժամանակավոր միջոց է կիրառվել եւ իրենց պարտադրվել է, իրենց պարտադրում են, որպեսզի այսպես ասած այդ միջոցի շրջանակներում քայլեր կատարեն։ Նրանք առանձնապես չհանգստացան դրանից, որով էական արձագանք չեղավ։ Եվ 4 օր անց, տեսեք, 4 օր անց Ադրբեջանը ներկայացրեց այս հայցը փաստացի Հայաստանի դեմ, որը պետք է արբիտրաժային կարգով քննվի այդ խարտիայի շրջանակներում նախատեսված կարգավորումների համաձայն, եւ արդեն պարզ է դառնում, որ Ադրբեջանը այն մտահոգությունները, որի մասին ես բարձրաձայնել եի, թվում եւ Արապապյանն էր բարձրաձայնել, որ այս ականը, որ այս ականը, որը դրվեց ՄԱԿ-ի դատարանում, շուտով պայթելու է եւ առաջ է բերելու նաեւ Հայաստանի համար խիստ բացասական ֆինանսական հետևանքներ, իրեն երկար սպասել չտվեց, եւ Ադրբեջանի այս արբիտրաժային գործընթացի նախաձեռնման փաստորեն Հայաստանին առաջադրվել է արդեն, կարելի է այդպես արդեն ասել, որովհետեւ
մեկնարկել է պրոցեսը եւ ուղղակի ժամանակի հարց է դրամական, հա, վնասի չափերը հաշվելու, իսկ նախնական հաշվարկներով դա 50 միլիարդ դոլարի մասին է խոսքը, արդեն նախապես նման թվեր արդեն կան, այսինքն Հայաստանին առաջադրվելու է այդ խարցի շրջանակներում մի պահանջ, որի արժեքը կլինի առնվազն 50 միլիարդ դոլար։ Հիմա հարց եմ տալի ձեզ, ինձ, բոլորիս։ Եթե մենք շարունակենք այս գիծը, շարունակենք ամրագրել Սովետահայաստանի իրավահաջորդությունը, շարունակենք հրաժարվել մեր իրավունքներից, արդյոք դրանով մենք իրավունքներ չենք տալիս Ադրբեջանին ուղղակիորեն գործել մեր դեմ եւ ընդդեմ հայոց պետականության։ Սա հենց ձեր դաշտն է։ Սա հասարակ օրինակ է։ Բարի, ձեր դաշտն է, դուք իրավապաշտպան եք, իրավաբան եք, այո, դուք մատնանշում եք, որ մենք իրավահաջորդությունը նշել ենք որպես Սովետահայաստանի։ Մենք կներեք, ըստ ուղղակի ես իրավական ներփություն կփորձեմ ճշտումանել։ Մենք չենք նշել իրավահաջորդությունը Սովետական Հայաստանին։ Տեսեք, իրականության մեջ ես մի անգամ մեր նախորդ հաղորդման ժամանակ դրան առադարձա, մենք դե յուրը առաջին եւ միակ մեր հանրապետության շարունակողն ենք, բայց այսօր փաստացի գործողություններով շարունակում ենք սպասարկել 1920 թվականին տեղի ունեցած ռուս-թուրքական օկուպացիայի հետևանքները եւ այսօր արդեն, եթե ի նկատի ունենք այդ խաղաղության չարաբաստիկ պայմանագիրը ստորագրելով, այդ ժամանակ դե յուրը հրաժարվում ենք իրավահաջորդությունից, որի կրողն ենք, հա, եւ մեզ դիրքավորում ենք արդեն դե յուրը, հիմա փաստացի այդ վիճակում ենք, բայց դե յուրը դիրքավորում ենք որպես Սովետահայաստանի իրավահաջորդ, դրանից մեր համար ես չասեմ նեգատիվ, ես այդ բառից չեմ վախենա, մահացու հետևանքներով։ Բայց մենք հնարավորություն ունենք դա թույլ տալ։ Այո, իհարկե։ Հիմա մեկ բանի վրա էլ կուզենայի ձեր ուշադրությունը, շարունակեմ այն, որ ասում էի, բայց մենք հիշում ենք նաև, որ Ադրբեջանն է իր համարադրության մեջ ամրագրել, որ դեմոկրատական հանրապետություն, ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իրավահաջորդն է։ Այսինքն այդտեղ արդեն աշխատում է հակառակը։ Եթե մենք դա կարողանանք, արդյոք դա մեզ համար օգտակար փաստ է։ Տեսեք, շատ շնորհակալ եմ, շատ ճիշտ, հա, հարց տվեցիք, այո, իսկապես իրավական տեսանկյունից առանցքային նշանակությունով հարցերից մեկն է, որպեսզի մենք գնահատենք մեր իրավավիճակը։ Տեսեք, այո, իսկապես Ադրբեջանը 91 թվականի հոկտեմբերի 18-ին ընդունել է փաստացի հռչակագիր, որով իրեն ճանաչել է իր առաջին հանրապետության, ադրբեջանական առաջին դեմոկրատական հանրապետության իրավահաջորդ։ Հիմա եկեք հասկանանք դա ինչ իրավական հեռանկարներ է առաջացնում, թե իր համար, թե մեր համար։ Ադրբեջանը ժամանակին, եթե այդ ժամանակ դիրքավորվեց այդ պարադիգմի մեջ, ընդունելով իրավահաջորդությունը, ակնկալում էր, որ կարողանա միջազգային շրջանառություն նորից բերել, այսպես կոչված իր հավակնությունները Հայաստանի հանրապետության դիտրոսի նկատմամբ, որովհետև չմոռանանք, որ Ադրբեջանը դեռևս 1920 թվականին ազգերի լիգայի դռները, բոլոր դռները ծեծեց, ներկայացնելով այդ նույն արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը, որի մասին խոսում է Ալիևը, այդ նույն քարտեզներով, սակայն ազգերի լիգայի կողմից ստացավ կատեգորիկ մերժում, որովհետև մինչ այդ արդեն ազգերի լիգայի կողմից փաստացի ճանաչվել էր Հայաստանի Հանրապետության տիտղոսը Արցախի եւ Արցախին հարող հայապատկան բոլոր տարածքների վրա, այսինքն Արցախի եւ Գարդմանքի վրա ամբողջապես։ Այսինքն այս տիտղոսի ամրագրման կամ հետագայում դրա ճանաչման գործընթացը Հայաստանի Հանրապետության մասով արդեն մեկնարկել էր, եւ Ադրբեջանը շատ արագ, արդեն Հեյդար Ալիևի օրոք, շատ արագ վերա դիրքավորվեց եւ սկսեց իրեն դիրքավորել որպես Սովետա-Ադրբեջանի իրավահաջորդ։ Այստեղից էլ եւ Մաքիան վտանգության խորհրդում հայտնի այդ 4 բանաձևերը, այսինքն եթե Ադրբեջանը չհրաժարվեր փաստացի իր առաջին հանրապետության իրավահաջորդությունից, ապա իրավական կռվաններից անմիջապես զրկվում էր եւ դժվար թե նա կարողանար նույնիսկ այդ պայմաններում այդ բանաձևերը անցկացնել։ Այսինքն այստեղ խորամանկության եւ արժանին պետք է մատուցել Թշնամուն Ալիևի անձնական, հա, տաղանդին եւ գիտելիքին եւ հերատեսությանը, որ նա ճանապարհը կտրուկ, հա, շեղեց եւ սկսեց դիրքավորել Սովետա-Ադրբեջանի իրավահաջորդության համատեքստում։ Հիմա այսօր Ալիև կրծերը, եթե այսպես ասենք, իր ուժը զգալով կամ իրեն թվալ թվացյալ ուժը զգալով, փորձեց նորից վերադարձ կատարել
առաջին հանրապետության այդ իրեն չունեցած իրավունքներին, հա, հղումանել եւ դրանով այսպես ասած ամրագրել իր հավակնությունները Սյունիքի նկատմամբ, Մեղրու նկատմամբ, Հայաստանի հայապատկան մյուս տարածքների, ել չեմ ասում, բնականաբար ինստինկտյան Արցախի եւ Գարդմանքի նկատմամբ։ Այսինքն Ադրբեջանը այսօր, քանի որ ինչպես ասացի, ինքը ինքնուրույն սուբյեկտ չէ, փորձում է մանևրել ուղակի, հա, իր խորհրդականների, նաև մեր նշած խորհրդականների, նաև ոչ պասիվ մասնակցությամբ փորձում է մանևրել այս երկու իրավական հարթությունների միջև, որպիսի այսպես ասած առևտրի շրջանակներում ստանա իր համար ոսկե միջինը։ Հիմա այս պարագայում, եթե մենք գիտակցում ենք, որ ունենք շատ լուրջ քաղաքական եւ իրավական կռվաններ, և իրավաչափ հավակնություններ և ամրագրված տիտխոս Հայաստանապատկան տարածքների նկատմամբ, որ մենք ամրագրում ենք ասելով մենք, այսինքն ազգային քաղաքական շրջանակները, և դրան զուգահեռ օկուպացիոն ռեժիմի ադմինիստրացիան գործում է դիամետրալ հակառակողությամբ, այսինքն սպասարկում է ռուս-ադրբեջանական հիմնաթեզը 29,846 կիլոմետր տարածքի վերաբերյալ, ապա պատահական չէ եւ զարմանալի չէ, որ խաղը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ թշնամիները ի վերջո ավարտին չեն հասցրել իրենց նպատակների իրագործումը։ Եվ եթե դրա համար անհրաժեշտ կլինի եւս մեկ անգամ տակացնել շփման գծերը, որը մեր այդ ճակերտավոր քաղաքագետները, ճակերտավոր քաղաքական գործիչները, ճակերտավոր պետական կառավարման մարմինների ներկայացնելու դրանց ղեկավարը ներկայացնում է որպես Հայաստանի Հանրապետության սահման, դրանք ես տակացնելու, հա, այդ գործընթացը, այդ շփման գծի, որը ինչպես ասի սահման չէ, շփման գծ է, նաև կարող են դիմել ոչ հեռու ապագայում, մոտ ապագայում տակացման կարող են գնալ, որպիսի ամրագրեն 29,846 կիլոմետրի վերաբերյալ տեղական ադմինիստրացիայի առաջ քաշած այլընտրանքի բացակայությունը, այսինքն այստեղ համատեղ հերթական օպերացիայի կամ հատուկ օպերացիայի տրամաբանությունը նորից աշխատելու, ինչպես աշխատեց 20 թվականին, ինչպես աշխատեց 21 թվականին, ինչպես նորից աշխատեց 22 թվականի սեպտեմբերին, որպիսի հայի արյան գնով հերթական անգամ ամրագրվի ռուս-թուրքական սահմանը։ Այսինքն այսօր մենք ցավոք սրտի գործ ունենք ոչ թե 5-րդ Շահրեսյան հետ, այլ գործ ունենք ուղիղ օկուպացիոն ռեժիմի ադմինիստրացիայի հետ, որի գործողությունները չեն կարող ապրիորի բխել ազգային պետական շահերից։ Ցանկացած գործողություն, որը կիրականացվի այս ադմինիստրացիայի կողմից, դրանք սպասարկելու են ռուս-թուրքական հիմնական հիմնարար շահերը եւ նպատակ ունեն ավարտին հասցնելու Մոսկվայի պայմանագրով ստանձնած պարտավորությունները կողմերի, այսինքն ստանալու մի տարածք, որը չունի իրավունքներ, չունի որևէ սուբյեկտայնություն, ինքնիշխանություն եւ տարածք, որի միջոցով իրենք կարողանան փաստացի ամրանալ մեծ մակրոտարածաշրջանում եւ ազդեցություն ունենալ կամ մտնել մեծ խաղի մեջ, եւ կամ ավելի շատ խոչընդոտել այս մեծ խաղի մասնակիցների հետագա գործողություններին։ Ինչը իհարկե մեծ խաղի նախաձեռնողները, խաղավարները թույլ չեն տալու։ Սակայն այ ասելիքս դա այն դեպքում, եթե արևմուտք գործողություն չունենա, այսինքն եթե այս ամբողջ սխեման աշխատում է, եթե մենակ մենք ենք, այսինքն եթե ոչ միայն մենակ մենք ենք, այլ մենք ենք մեր ունեցած ադմինիստրացիայով։ Հիմա այստեղ մի շատ կարևոր բան էլ կա։ Եթե մենք ասում ենք հավաքական արևմուտք, ասում ենք արևմուտքի շահեր կամ գլոկալ շահեր տարածաշրջանային, որը մակրո-մակարդակում վերածվում է գլոբալ շահի, հա, եթե այս համատեքստում ենք նայում, մենք տեսնում ենք, որ այդ շահերը, եթե շահերը իհարկե ստրատեգիական են, իհարկե հեռավար են, եւ այդ շահերի սպասարկման համար շատ շուտով մենք կտեսնենք զգալի քայլեր, շատ շոշափելի քայլեր, հիմա դրա նշանները մենք տեսնում ենք, բայց դեռ շոշափելի քայլերի չեն անցել։ Այնուհանդերձ, մենք պետք է մի բան էլ գիտակցենք, որ մենք մեր կամքից է կախված, մեր սուբյեկտային կամքից է կախված, թե մենք հնարավոր մոտ ապագայում, այն դրական ապագայում, որը ես եմ տեսնում, եւ ոչ թե տեսնում եմ ուղղակի ցանկությունների դաշտում, այլ իրատեսական դաշտում կարող են իրականանալ, մենք այդտեղ պետք է զգալի դերակատարում ունենանք, որպեսզի այդ մեծ պատառից, մեծ տորթից, եթե ասես գեղարվեստական լեզվով ասենք, այդ տորթից մեր բաժինը, մեր զգալի բաժինը ստանանք։ Ինչ ի նկատի ունեմ, դա հայկական հարցի հայանպաստ վերջնական լուծումն է, որի ուղղությամբ եթե մենք ինքներս չգնանք, քայլեր չձեռնարկենք, այսինքն չդիրքավորենք մեզ
որպես ինքնիշխան սուբյեկտ, որպես իրավատար սուբյեկտ, որպես պահանջատար սուբյեկտ, հիմնավորված պահանջատար սուբյեկտ, ապա չի բացառվում, որ օրինակ Թուրքիայի հաշվին կբարձացվի Իրանի սուբյեկտայնությունը, ես էլ շատ-շատերը հիմա կասեն, ոնց արամուտքը Իրանի հետ հակամարտության մեջ է։ Այսինքն ես թուրմբռնումներ կան էլի, ուղղակի ժամանակագրական թուրմբռնումներ կան, որ թվացյալ հակամարտություն կա Իրանի միջև եւ այդ Իրանի հակամարտությունը թույլ չի տալու արևմուտքին այստեղ, հա, թույլացնել Թուրքիայի դերը եւ ավելի շատ մեծացնել Իրանի դերը։ Հիմա տեսեք, այս գործընթացները սրանք զուգահեռ գնացող գործընթացներ են, որոնք մենք չենք տեսնում, մեզ համար անտեսանելի են, որովհետեւ մեզ սևեռել են մեր դարդերի վրա, եթե պարզ լեզով ասենք, մեր արցախայության խնդրի վրա, սևեռել են այսօր այս մանիպուլյացիվ օրակարգերի, կեղծ օրակարգերի վրա, եւ մենք ամբողջական խնդիրը, պատկերը չենք տեսնում։ Մենք չենք գիտակցում, որ մեծ տարածաշրջանի ապաշրջափակման ժամանակ այստեղ չեն կարող լինել տարածաշրջանային գերտերություններ։ Այստեղ պետք է լինեն տարածաշրջանային պետություններ, ովքեր հարևանների հետ ունեն այո զրո պրոբլեմ, եւ այդ զրո պրոբլեմի ստացման համար նրանց միջև առկա են իրավաքաղաքական կոնկրետ իրավաչափ եւ փոխադարձ շահերի հաշվառմամբ կնքված գործարքներ ու պայմանագրեր։ Հիմա այս ամբողջ համատեքստի մեջ Հայաստանի դերը շատ զգալի մեծանում է, որովհետեւ տեսեք, եթե Իրանի դերակատարումը ի հաշիվ Թուրքիայի ի՞նչ դալինելու է անպայման, որովհետև այդ մեծ մեգապրոյեկտի մեջ, եթե հաշվառենք այս քաղաքակրթական միջանցքը Հնդկաստան դեպի արևմտյան, դեպի արևմուտք, ապա այստեղ Իրանի առանձին դերակատարման մեծացումը եւս արևմուտքի համար անընդունելի է, ինչպես անընդունելի է Թուրքիայի առանձին հա դերակատարման մեծացումը ուղղված դեպի արևելք, դեպի Չինաստան։ Հիմա այստեղ հավասարակշռման կետ է պետք, առանցք է պետք, որի շուրջ պետք է հավասարակշռել այս մեծ մեգաշահերը։ Հիմա արդյոք Հայաստանը այն երկիրը չէ, ով կարողանա զսպել եւ հավասարակշռել տարածաշրջանային խաղացողներին։ Այսինքն, եթե մենք չդառնանք, չվերածվենք ազգ, ով ունի իրավունքներ եւ իրավատեր է եւ պատրաստ է իրավունքների պաշտպանության համար կամ գործադրել եւ գնալ որոշակի ռիսկերի եւ զողողությունների, այն ակնկալիքով, որ ինքը անպայմանորեն մեծ խաղի դրամաբանության մեջ ստանձնելու է այդ իմ նշած դերակատարում, այսինքն հավասարակ շրողի դերակատարում, ապա մենք ոչ միայն չենք ունենալու պետություն, այլև կորցնելու ենք այն փոքրիկ, նույնիսկ այդ 29800 կոչեցյալը, որը ընդհանրապես, ինչպես ասացի, կենսունակ պետություն ապրիորի լինել չի կարող։ Հիմա պատկերացնենք, մի level էլ գնանք։ Պատկերացնենք, հիմա մենք իրոք այդ ինչպես շատ լավ նկատեցիք, արևմուտքը չկա, մնացել ենք մենակ ռուս-թուրքական էս ստեղծած խաղի մեջ։ Տեսեք ինչա, կար ժամանակ անց ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել եմ։ Սա հայցերից մեկն է, այդ որի մասին խոսեցինք։ Կան բազմաթիվ պատրաստի кейսեր, որոնք բավական է Հայաստանը ստորագրի իր վերջնագրի տակ, այսինքն այդ խաղաղության պայմանագիր կոչեցյալի տակ, եւ Հայաստանի նկատմամբ այնքան պահանջներ կձևավորվեն շատ արագ ու կներեք հիմնավոր, որ մենք ի վերջո գույք պարտքի դիմաց կհանձնենք ոչ միայն ամեն ինչ Սևան, Իրևան, ինչա, չգիտեմ, ֆանտազիա, ուղղակի նո երևակայությունը չի երիկում, այլ ինչա հնարավոր հանձնել, որովհետև այն հսկայական գումարները, մոտավորապես դրանք ասացի 50 միլիարդից 300 միլիարդ եւ ավել չափերի գումարների մասին է խոսքը, որը Հայաստանը երբևէ, հա, ֆիզիկապես սпасարկել չի կարող, եթե պատկերացնենք, որ հայցերը ներկայացվել, այդ հայցերը ստացել են իրենց բավարարումը, հիմա պատկերացնենք, մենք պարտապանենք եւ այդ պարտքերը պետք է վճարենք, այսինքն մենք հասկանում ենք, չէ՞, այդ պարտքերը հնարավոր չի վճարել, հետեւաբար Հայաստանը ինք պետականությամբ է հատուցելու իր այսօրվա ադմինիստրացիայի գործած այս հանցանքի հետևանքների համար, մենք բոլորս ենք վճարելու ենք մենք, մեր երեխաները, մեր ապագան, այսինքն մենք կորցնելու ենք այն ընդհանրապես ամենը, ինչ կոչվում է Հայաստան ու հայկականություն, բայց այդ ճակատագրական պահը դեռ Ես հույս ունեմ, որ քան էլ խառն է եւ մութ իրավիճակը, տեսեք, ամեն ինչ արվում է, մենք դեռ շանս ունենք, մենք իհարկե, ես ոչ միայն ասում շանս ունենք, մենք պարտավոր ենք պրոակտիվ գործել, տեսեք, եթե քեզ քո թշնամիները ստիպում են, ի վերջո ստիպում են գործել իրավունքի ծիրում, ուրեմն դու պարտավոր ես այդտեղ գործել, քո փրկության, քո խնդիրների լուծման միակ ճանապարհը
Da, իրավունքների ձիրում գործելն է, հարահրճակելն է սեփական իրավունքների մասին, չվախենալով դրա ենթադրյալ բացական հետևանքներից, որովհետև այն բացական հետևանքները, որոնք սպասում են, երաշխավորված են այս 20840 կիլոմետր կոնցեպտի շրջանակներում, դրանք երկար մտածելու հա տեղի չեն տալիս, դրանք երաշխավորված են, այստեղ կա հնարավորությունների պատուհան, այսօր աշխարը նորից պատմականորեն, քաղաքականորեն դեմքով թեքվել է դեպի մեզ եւ ակնկալում է մեզնից պրոակտիվ քաղաքական գործողություններ։ Քանի դեռ քո գործողությունները պրոակտիվ չեն, քաղաքական չեն, չեն բխում քո իրավունքներից եւ չեն համապատասխանում այդ մեծ խաղի տրամաբանությանը, դու որևէ հնարավորություն չունես տարածաշրջանում ֆիզիկապես լինելու։ Որովհետև ֆիզիկական գոյությունը շատերը անցնում են որպես բառացի ցեղասպանություն, մի անգամ դրա մասին էլի խոսել ենք, բայց ցեղասպանությունը նաև կարող է դրսևորվել ոչ միայն ուղիղ բռնության եղանակով, այլ ուղղակի էթնիկ զտման եղանակով։ Կար ժամանակ հետո տարիների ընթացքում, մոտակա 10-15 տարվա ընթացքում Հայաստանը, ոչ միայն Արցախը, չսևեռվում են Արցախի հայաթափման հարավոր հեռանկարի վրա, ոչ միայն Արցախն է հայաթափվում, այլ հայաթափվում է ամբողջ հայքը։ Այսինքն հայքի, պատմական հայքի տարածքում, այլևս հայերը որպես այդպիսին կամ կմնան բացառապես, ի նկատի ունենք այս փոքրիկ կտորը, ազգային փոքրամասնության տեսքով, կամ իսպարտ չենք լինի, որովհետև մեզ ուղղակի դուրս կմղեն մեր բնորանից եւ դուրս կմղեն առանց ցեղասպանելու, այսինքն կստեղծվեն պայմաններ, որտեղ դու ուղղակի չես կարող լինել, չես կարող քո ինքնությունը պահպանել, հետեւաբար կամ կուծացվես, կամ դուրս կմղվես։ Սրանք երաշխավորված հետևանքներն են այսօրվա անգործության կամ հանցավոր գործողությունների։ Հիմա եթե ժողովրդի համար սա անգործություն է, որի ակունքում նաև չմեղադրենք չիմացությունն է այն պրոցեսների եւ այն մանիպուլյատիվ օրակարգերի ազդեցության տակ գտնվելն է։ Իսկ նրանց համար, ովքեր այսօր սպասարկում են 29840 կիլոմետրով Հայաստանի Հանրապետությունը, ուղիղ հանցագործություն է։ Ես վստահ եմ, որ շատ մոտ ապագայում Հայաստանի Հանրապետությունում կձևավորվի ազգային կառավարություն, ով իր ձեռքը կվերցրի ազգի համար ճակատագրական խնդիրների լուծումը, թույլ չի տա կնքել այդ չարաբաստիկ խաղաղության պայմանագիր կոչվածը եւ կդիրքավորի Հայաստանը ազգային ու պետական շահերի ծիրում եւ կդիրքավորվի որպես ազգային ինքնիշխան պետություն, որի հետ աշխարհի մեծերը կամ խաղացողները, մեծ խաղի մասնակիցները ոչ թե մեր սիրուն աշկերի համար, այլ ստիպված կլինեն հաշվի նստել, որովհետև չի կարելի ակնկալել, որ քեզնից առավել մեկը քո գործը պետք է անի։ Չի կարելի Ռոմի պապից ավելի կաթոլիկ լինել։ Շնորհակալ եմ շատ այս ուրվազրույցի համար, շնորհակալ եմ սիրելի հայրենակիցներ, որ այս ընթացքում մեզ հետ էիք եւ լսում էիք մեր այս ուրվա հյուրին, իրավաբան, իրավապաշտպան Գեգամ Սիմոնյանին։ Եթերը վարում էր Գրանե Արաքելյանը։ Բարին են ձեզ։